Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պետրեմ, այս սենյակում հրապարակային այդ արեց դուք հանցացեք։ Ես խնդրում եմ հետևյալը։ Այս սենյակում Արթուր Հովանիսյանը ասեց լեզուդ կկտրեմ, դուք հանցացեք տեսնի։ Մյուս քաղաքացիների դեպքում ո՞նց եք հանցացել։ Մի վարկյան, հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ, կլինի նիսից հետո տիկին վարդապետյանը պատասխանի հարցերին։ Մեկ ուշան թողինք էլի ասեց։ Պարոն, այո, ես ներողություն եմ խնդրում։ Հարգելի գործընկերներ, ես դրում եմ հնարավոր տեսեք սա Փաշինյանը սխալ է ասում երբ ասում է Հայաստանի ժողովի քուլ տվեք մտնենք քուլ տվեք այս սենյակում ասում են լեզուն կկտրեմ ներողություն եմ քիմ վարչապետյան մյուս քաղաքացիի դեպքում ո՞նց եմ քեմ վրեն կամ Աղազարյանի հայրը ես կարամ մտնեմ իմ աշխատասենյակը չեք դողում կներեք սա ի՞նչ է կատարում կարամ ես մտնեմ իմ աշխատասենյակ սա ի՞նչ վերաբերմունք է ակն բացա ձեր աշխատասենյակը գիտեք ես միշտ լրատվամիջոցների հետ փորձում եմ լինել շատ լոյալ, բայց գոնե հարգանքը, գոնե հարգանքը